2022 թվականին մատակարար կազմակերպությունների տրված 991 հասցեներում տրված շինարարական թույլտվություններից ընդամենը 68-ում են արձանագրվել թերություններ, 68-ից 44-ը բաժին ընկնում Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությանը։ Գույքագրման արդյունքները համապատասխան լուսանկարներով և ցանկերով ձեր կողմից ստորագրված նամակով արդեն առաքվել է մատակարար ընկերություններին, տրվել է 20-օրյա ժամկետ թերությունները վերացնելու և քաղաքապետարան ներկայացնելու համար։ Խնդրեմ վարչական շրջանի ղեկավարների ուշադրությունը թերությունների վերացման գործընթացը վերացնելու ուղղությամբ։ Պարոն Ավինյան, թույլ տվեք մի առաջարկություն այս հանձնարարականի հետ կապված, որը կրկնում եմ կատարվել է ամբողջությամբ, խնդրեի այն թողնել ուժի մեջ, անդրադառնալ հարցի վերջնական արդյունքներին մեկ ամիս հետո, որպեսզի այն լինի մեզ համար սպառիչ։ Եվ երկրորդը, պարոն Ավինյան, ամեն տարի մարտի 1-ից կնքվում է 1 տարով պայմանագիր վարչական 12 շրջանների ղեկավարների և մատակարար ընկերությունների տնօրենի միջև, քանդման վերականգնողական նոր միացումների, վերակառուցումների ընթացքում համայնքին վնասած պատճառների հատուցման քաղաքացի իրավական պայմանագիր, ինչպես նաև քաղաքապետարանի կողմից ներկայացված շինարարական թույլտվության համապատասխան տեխնիկական պայմանների պահպանումը խրամուղիների փորման վերականգնման ընթացքում։ Հաշվի առնելով նախորդ տարիներին գրանցված թերությունները, քաղաքապետարանի աշխատակազմի, վարչական շրջանների ղեկավարների, ոստիկանության, բարեկային ծառայության, ֆրկարար ծառայության կողմից ներկայացված տարիների ընթացքում կուտակված առաջարկությունները, այս տարի պայմանագիրը խստացվել է, վերամշակվել է 15 նոր կետով սանտիմետրերի մանրամասնությամբ տեխնիկական պայմանները, որի վերաբերյալ ինքս անցկացրել եմ ծանոթողական խորհրդակցություն վարչական շրջանի ղեկավարների, կոմունալ բաժինների պետերի հետ, քննարկել եմ մատակարար կազմակերպությունների հետ, որ բավարար չէ, որ այդ պայմանագիրը տիրապետի միայն վարչականի ղեկավարը կամ մատակարար ընկերության տնօրենը։ Այդ պայմանագիրը տարածիորեն պետք է տիրապետեն կոմունալ բաժնի պետերը և շինարարները, այն շինարարները, որոնք մատակարարները ընտրում են մրցույթով։ Պայմանագիրը դրված է գործողության մեջ, մեկ անգամ եւս խնդրում եմ իմ գործընկերներին սահմանել լրջագույն վերահսկողություն, եթե չեն պահպանվում 3-3 կետի 15 պահանջները, տեղում դադարեցնել շինարարությունը և տուգանել 43 մեկով կամ 157-ով։ Պարոն Ավինյան, եթե մենք խստացնենք մեր աշխատանքը, վստահեցնում եմ ձեզ, այս թերությունների թիվը եկող տարի առավել քան կարճ կլինի և կշահի քաղաքը իր ասֆալտ-բետոնյա ծածկի ու մայթերի պահպանման գործում։ Շնորհակալություն, պարոն Արեյան, եկեք արձանագրենք, որ հսկողականը տեղափոխենք մեկ ամիս հետո եւս մեկ անգամ զեկուցման վարչական շրջանների հարգելի ղեկավարներ, կարծում եմ բոլորիդ համար հասկանալի է ինչի մասին է խոսքը և առհասարակ բոլոր տեսակի ստանդարտների պահպանումը ամենակարևոր մեր նաև գործառույթներից է և այդ հսկողական ֆունկցիան մեր ֆունկցիանա և հետևապես պետք է խնդրեմ բոլորդ ուշադիր լինեք, որ ամեն անգամ այդ ասֆալտը նորից ու նորից մենք ստիպված չլինենք վերականգնել։ Շնորհակալություն, հաջորդը։ Քաղաքաշինության և հողի վերահսկողության, կոմունալ տնտեսության վարչություններին, հասարակական կարգի պահպանության ծառայությանը, վարչական շրջանների ղեկավարներին հսկողական 147 սահմանել ամենօրյա հսկողություն ոչ սահմանված վայրերում շինարարական աղբթափքելու դեպքերը բացառելու ուղղությամբ և զեկուցել։ Պարոն Ավինյան, նախորդ անգամ տրված ձեր հանձնարարականից հետո ձեռնարկվել են մի շարք միջոցառումներ, նախ կազմակերպվել են վարչական շրջանների ղեկավարների հետ համատեղ շրջայցեր, քրոնիկ վայրեր։ Առաջին միջոցառումը, որ իրականացվել է, Արաբկիր վարչական շրջանի ղեկավարի կողմից արգելափակվել են որոշ մուտքեր, որ այլևս այնտեղ որևէ մեքենա չներթափանցի։ Նույն աշխատանքը կատարել է Մալաթյա Սեբաստիա վարչական շրջանի ղեկավարը, երկկողմանի փակվել է ամբողջությամբ Ստորին Հրազդանի Ջրանցկի երկայնքով, Դալմայի այգիների Իսակովի փողոցից և Մեծարենցի փողոցի Կուրղինյան խաչմերուկից այդ բոլոր հատվածները վերցվել հսկողության տակ։ Նույն միջոցառումը այս շաբաթ պայմանավորվել են պարոն Մկրտչյանի հետ կանենք Շենգավիթ վարչական շրջանում, այնտեղ էլ է խնդիրը շատ սրված և միակ ճանապարհը այդ տարածքի արգելափակումն է։ Երկրորդը, պարոն Ավինյան, քննարկել ենք մեր վարչությունների հետ և բարեկային ծառայության հետ, որ շարունակելու ենք ամենօրյա ռեյդերը։
amenoria aițernu reidere. Salinelu e mere așchatanki himnakan scăzbunca, că hântrem merira vasu varciuționerin, varciakan șurgeaneri recavarnerin, anmiciapez dimel vosticanțiun e vasnel amenoria regimii așchatankneri. E voroșaki hântir uneng transportiv arțanet carcavorelu, nșaner tegadrelu. Radzeva chefumneri harsnel când erca snemzez, arăcica hajot miciotarumneri arțuncum. Շնորհակալություն պարոն Արայան, սա մենք հետևանքների դեմ ենք իհարկե պայքարում, ես կարծում եմ պետք է անդրադառնանք նաև սկզբնաղբյուրին, սկզբնաղբյուրը շինհրապարակներն են եւ շինարարներն են, ովքեր որ այս համապատասխան մաֆիային տրամադրում են շինաղբը, ենթադրաբար ավելի էժան ձերբազատվելու այդ շինաղբից. Եվ պարոն Ասատրյան, մենք քննարկել ենք, որ այսուհետ ավարտական ակտերը մենք պետք է կապենք նաև նրա հետ, թե տվյալ շինարարը շինարարությունն իրականացնելու ընթացքում արդյոք ստացել է համապատասխան փաստաթղթերը համապատասխան շինաղբավայրից։ Եվ պետք է խնդրեմ այս մասով դուք ասեք ինչ ընթացք կա, եթե պետք է այդտեղ իրավական փոփոխություններ անենք, եկեք դա էլ արձանագրենք որպես հանձնարարական, որ հետո չլինի այ մենք, չգիտեմ, դատարանի ճանապարհով գնում ենք ավարտական, ավարտական ակտ մարդը չպտի ստանա, եթե ինքը իր շինաղբը համապատասխան ձևով չի տեղափոխել շինաղբավայր, որը շատ կոնկրետ տեղեր են, որը վկայականով պետք է հետո ստացական ունենան իրանք, որը շինաղբավայր իրանք շինաղբ են տեղափոխել։ Խնդրեմ, պարոն Ասատրյան։ Պարոն Ավինյան, կոմունալ վարչության հետ քննարկել ենք եւ նախաձեռնելու ենք որոշում փոփոխություն կարգի, որը կընդհատի ավարտական ակտերի փաստաթղթերի հետ մեկտեղ ներկայացնել անդորագրերը վճարման, այսինքն աղբը սահմանված վայր տեղափոխելու վերաբերյալ, որը որ կփաստի դա, դա որպես նախնական առաջի գործիք և միաժամանակ ընթացիկ հսկողությունը բարձրացված է տարածքային բոլոր պատասխանատուները տեղյակ են և ժամանակ առ ժամանակ ստուգայիցներ կիրականացվեն։ Շնորհակալություն պարոն Ասատրյան, բայց նորից կրկնեմ, որպեսի բոլորը տեղյակ լինեն, եթե համապատասխան փաստաթղթեր չունեցան շինարարները, որ շինաղբավայր են տեղափոխում իրենց շինաղբը, իրենք մեզ հետ խնդիր են ունենալու, սա արձանագրենք։